առօրյայի մասը եւ ես առնվազն կանխատեսել կարող եմ, որ առաջիկա 5-6 ամիսներին շարունակելու են լինել այդ կյանքի մասը, եթե ոչ ավելի են աճելու։ Հիմա մասնավոր դեպքերի մասին երկու, գիտեք, ճաշակի հարց է։ Իրականում Եվրոպական միության բարձր ներկայացուցիչը աջակցություն է հայտնել Հայաստանում ժողովրդավարական գործընթացներին, ժողովրդավարական ընտրություններին, ինչը կարծում եմ խնդրահարույց չի որևէ կերպ, միայն ողջունել կարող ենք եւ շնորհակալություն հայտնել։ Եւ Թուրքիայի արտաքին գործերի նախարար, ես սովորաբար չեմ ուզում մեկնաբանեմ որևէ երկրի արտաքին գործերի նախարարների դիրքորոշումները, քննարկել կարող եմ, մեկնաբանելը չգիտեմ ինչքան է տեղին, բայց այդ հայտարարությունը կոնկրետ աջակցություն էր Հարավային Կովկասում են խաղաղության գործընթացին, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում վարչապետ Փաշինյանի ունեցած դերակատարությանը եւ նաեւ ստացվում է, որ Թուրքիայի դիրքորոշումն է խաղաղության գործընթացի նկատմամբ, Թուրքիայի կողմից այդ գործընթացի ողջունելն է, եթե կուզեք նաեւ, չէ՞ որ ամեն ինչ չի շատ ուղիղ բան ասվում, հա, բաներ կա, որ այսպես փաթեթով կամ տողատակերով, եւ նաեւ խրախուսանք ուղղված կամ կոչ ուղղված Հայաստանին էլ, Ադրբեջանին էլ շարունակել այդ նույն ոգով խաղաղության գործընթացը, հանգեցնել հետագա ինստիտուցիոնալացմանը, հա, այդ գործընթացի։ Այստեղ վատ որևէ բան կա, կարծում եմ, որ ոչ եւ երիցս ոչ, ներքին գործերին Հայաստանի միջամտելու փորձ շատ մեծ ցանկության դեպքում էլ դժվար է տեսնել, էլի, բայց ուզում եմ նորից շեշտել, ճաշակի հարց է, այսինքն հաշվի առնելով մեր որոշ քաղաքական ընդդիմադիր շրջանակների կամ խմբակների արտաքին քաղաքական ճաշակը, նրանց ազդեցության թաքնված կամ անթաքույց ազդեցության տակ գտնվող մեդիա ռեսուրսների ըստ այդմ արտաքին քաղաքական ճաշակը կարելի է հասկանալ, էլի, որ երբ որ կարելի է բացատրել գոնե, երբ որ Եվրոպական միություն ասում է ողջունում ենք Հայաստան եւ կաջակցենք Հայաստան ժողովրդավարությանը, ասում են ըհն, ներքին գործերի միջամտության փորձ է, երբ որ Թուրքիան ասում է ողջունում ենք խաղաղությունը եւ դրանում վարչապետ Փաշինյանի դերը, ասում են ըհն, ներքին գործերին միջամտության փորձ է, պարզ է, չէ՞ որ այս ուժերը եւ իրենց տիրապետության տակ գտնվող մեդիա ռեսուրսները ընդհանրապես չեն նկատում այն ճաշակից բխող մյուս կողմից եկող զանազան գնահատականներ եւ ուղերձներ, որոնք այս պարագայում ես կասեի մեծ դժվարությամբ պետքա աչք փակել եւ չհամարել ներքին գործերի միջամտության փորձ։ Չգիտեմ որքան ստացվեց ուղիղ պատասխան, գուցե փոքր-ինչ խուճուճ ստացվեց, գուցե Լավ ստացվեց, պարոն Միրզոյան, լավ ստացվեց։ Արձագանք։ Շնորհակալ եմ պատասխանի։